Նա վաճճո ճո Դա դավաճանները ինչ գործուն են տիկին խառաճան ստեղ Ան մտան ավարտեմ բոլոր խնդրում եմ բոլոր առարկությունները կացեք Քաղաքականի քաղաքացիականի Ես հանգիստ դուրս եմ գալիս, ինչ եք ինձանից ուզում։ Ես բորբոքված եմ, հիմա չեմ կարող հանգիստ լինել։ Որովհետև դուք ինձ շրջապատել եք, նախ դահլիճում, հիմա էլ այստեղ։ Բայց ինչ է բացականել, որ դու քեզ շրջապատել։ Ասելու եմ, որ իշխանական ներկայացուցիչներ կան, իմանայինք չենք գա։ Ով կարան դեր։ İşkanakan nerede tutsun sen tesel? Orada tesel. Dahli çün. Bu metes duye kes. Yes mi aynak ki mekan orada pes kara katsi. İn zuzo harcı şur hamaja gover. Mi at tabi alnes kasis ko. İm tabi alnede bolur hraşal gite kaunes sambel. Çe gitek dahın tiz çi bazarzak mi opem du karak çeşte. Yes kez mi çi amara pek çeşte. Du kim çekin zan? Yes zila genume. Baz toğek genume. Du kim bol bol kumek uasmek hangi? Hangi skalini? Du kartem bol bol kvatle. Yeter yeter şu çapatla kim zan? Zırt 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 Կարող ենք այստեղ զրուցել։ Ես բավականին հանգիստ եմ հիմա։ Գնանք ենք ու զրուցենք։ Բավականին հանգիստ եմ հիմա, եկեք զրուցենք։ Իմ համար են հավաքվում, չգիտեմ ինչի։ Հանգիստ ուզում եմ գնալ, չեն թողնում, զրուցում եմ։